Հարգելի գործընկերներ, ես ցանկանում եմ, մենք հաճախ ենք խոսում, հա, տնտեսական բնույթի հանցագործության մեջ են մեղադրում Սամվել Սարգսիչին, բայց այդ արարքները հիմնավոր կասկածի շեմն անգամ չեն հաղթահարում։ Ես մի քիչ սենց ժողովրդի, մարդկանց համար, ոչ իրավաբանների համար հասու եղանակով փորձեմ պարզաբանել, թե այդ արարքը նախ իրանից ինչ դրսևորում ունի և դրան ինչ քրեաիրավական գնահատական են տալիս, ու որ մեր ժողովուրդն էլ պատկերացում ունենա, հա, մենք ասում ենք ապօրինի է, ապօրինի է, բայց ես ցանկանում եմ, որ յուրաքանչյուր անձ ինքը իր մեջ վերլուծի և ինքը գա նաև այն համոզման, որ իրոք կատարվող գործողությունը ապօրինի է և քաղաքական հետապնդման կոպիտ դրսևորման ձև ունի իր մեջ։ Նայեք, այդ տնտեսական հանցագործություն ասվածը, հա, փողերի լվացումը ասվածը իր մեջ ունի հետևյալ դրսևորումը, հա, տվյալ այս դեպքում։ Իբրև ես կփորձեմ հնարավորինս նախաքննական գաղտնիքին շրջանցմամբ այդ ինֆորմացիան շատ կարևորում եմ մեր հանրությանը փոխանցեմ։ Ուրեմն ստացվում է հենց ՀԲ ընկերության մի քանի պաշտոնյա անձինք, հա, ղեկավար պաշտոն զբաղեցնող անձինք հիմնադրում են X ընկերություն և X ընկերությամբ իրականացնում են որոշակի գործողություններ։ Թողենք դա հանցավոր է, հանցավոր չէ, օրինակ մենք ունենք արդեն կայացված դատական ակտեր, հենց Սարգիս Պետրոսյանը, ես տեղյակ եմ որպես դատավոր, հենց այդ անձանց գործընկերներից մեկի մասով հաստատված է համարել, որ փողերի լվացման հանցակազմ գոյություն չունի։ Հիմա ինչ էր ասում վարույթ իրականացնող մարմինը։ Այդ ընկերության հետ Սամվել Կարապետյանը որևէ կապ և առնչություն չունի, հա, խոսքը վերաբերում է Կայծաղբյուր ընկերությանը, որևիցե ձևով կապ և առնչություն չունի, բայց քննչական մարմինը ունի հետևյալ դատողությունը, հա, ու շատ մեր համար զավեշտալի է, որ այդ աբսուրդի ժանրից բխող դատողությունը կիսում է նաև Վճռաբեկ ատյանը։ Ասում է, այ գիտեք, քանի որ ՀԵՑ-ի աշխատողներն են ստեղծել այդ ընկերությունը, իսկ դուք հանդիսանում եք ՀԵՑ ՀԲ ընկերության հիմնադիր, ուրեմն այ նրանց կողմից կատարած փողերի լվացման, հա, իրանց ձևակերպման փողերի լվացման, դե փողերի լվացման ոչ մի դրսևորում գոյություն չունի, վստահ եմ այդ գործը հետո կքննվի ու մարդիկ ավելի մանրամասը կտեղեկացվեն, ասում է, այ նրանք որ արել են այդ գործողությունը, ուրեմն դու էլ քանի որ ՀԵՑ-ի հիմնադիրն ես, ուրեմն արել են քո կազմակերպմամբ։ Ասում ենք, այ եղբայր ջան, հələ մի հատ փաստաթուղթ ցույց տու, մի հատ ապացույց ցույց տու, մի հատ վկայի ցույց տու, որ օրինակ այս մարդը որևէ ձևով առնչություն ա ունեցել այդ ընկերության հետ, տնօրեններին կամ ղեկավարներին ասել ա սենց վարվեք, նենց վարվեք, զրո պատասխան, զրո արձագանք, միակ փաստը այն ա, որ ինքը հանդիսանում է ՀԵՑ ՀԲ-ի հիմնադիրը, իսկ եթե ՀԵՑ ՀԲ-ի աշխատակիցները հիմնադրել են ընկերություն ու կատարել են ենթադրյալ հանցագործություն, այս ենթադրյալը շատ եմ կարևորում, քանի որ դրան էլ ենք ծանոթ, այդտեղ էլ հանցագործություն չկա։ Կատարել են ենթադրյալ հանցագործություն, ուրեմն այդ ընկերության հիմնադիրը կազմակերպել է այդ արարքը, որպեսզի ժողովրդի համար պատկերավոր դառնա, նաև մեր քննիչների, թե իրանք ինչ ապօրինության շղթայի մեջ են մտել, ստացվում է, եթե քննչական կոմիտեի քննիչներից մեկը կաշառք ա վերցնում, ուրեմն մենք ողջամտորեն կարող ենք ենթադրել, որ այդ կաշառք վերցնելու գործընթացը կազմակերպել է քննչական կոմիտեի նախագահը։ Բայց կարանք մի քիչ մեր մտավարժանքը էլ ավելի զարգացնենք, չէ՞, ունենք նաև երկրի բարձրագույն ղեկավարություն, չէ՞, մի քայլ էլ վերև բարձրանանք, բայց չէ՞ որ այդ համակարգի մաս ա կազմում։ Ուրեմն քննչական կոմիտեի նախագահի հետ նաև երկրի բարձրագույն ղեկավարությունն է կազմակերպել այդ կաշառք վերցնելու գործընթացը։ Այ այս տիպի աբսուրդի ժանրից ենք մենք խոսում ու դրան առաջի ատյանի դատարանը տվել է իրավական դիրքորոշում, մասնավորապես մեջբերել է այդ ձևակերպումը և ասել է, որ այն զուրկ է ողջամիտ իրավական բանականության սահմաններից, հա։ Նայեք, առաջի ատյանի դատարանը նման ձևակերպում ա տվել, որ մենք բացառիկ դեպքերում այդ, որ ողջամիտ իրավական դատողության սահմաններից դուրս է, դատական ակտերում շատ հազվադեպ ենք մենք նման ձևակերպումների ականատես դառնում, բայց դատարանը նման ձևակերպում ա տվել։ Այդ նույն դիրքորոշումը կիսել է նաև հակակոռուպցիոն վերաքննիչ դատարանի դատավոր Ժենյա Մելիքսեթյանը։ Ժենյա Մելիքսեթյանը։ նույն ձևակերպումը կիսել է։ Բայց սրա վերաբերյալ բողոք է տարվել Վճռաբեկ դատարան, գործընկերս նշեց, արդեն Վճռաբեկ դատարանը դա վարույթ է ընդունել։ Բայց դրան ախր նախորդել է կամ տվյալ դեպքում հաջորդել է մեկ այլ դատավարական պրոցես, հա, մինչև Վճռաբեկ բողոք կտանեին, Վճռաբեկ դատարանը կորոշեր վարույթ է ընդունում թե չէ, իրանք նորից են մտել դատարան, որպեսզի կալանքի ժամկետ երկարացնեն։ Երբ որ նորից են մտել դատարան, այդ ժամանակ իբր էս եղածը մի կարում էին հիմնավորեին, մի դրվագ էլ էին ավելացրել իբրև թե փողերի լվացման դրվագ։ Այդ դեպքում էլ առաջի ատյանի արդեն մեկ ուրիշ դատավոր, հա, որոշում կայացրեց եւ հիմնավորված համարեց, որ հաստատեց, որ հիմնավոր կասկածի առկայություն, ինչպես այն սկզբնական դեպքում, այնպես էլ այս երկրորդ դրվագում, որը նոր էր, բացարձակ գոյություն չունի։ Դրա դեմ իհարկե նաև մենք ենք բողոք տարել, նաև դատախազությունն է բողոք տարել։ Վերաքննիչ դատարանի դատավոր Կարեն Ամիրյանը մերժել է եւ մեր բողոքը, եւ դատախազության բողոքը, այսինքն հաստատված է մնացել, որ փողերի լվացման դրվագ գոյություն չունի։ Մենակ կա կոչի հետ կապված դրվագով է հիմնավոր կասկածը հաստատված համարել։ Կարեն Ամիրյանը նաև նշել է, որ այլընտրանքային խափանման միջոցների կիրառումն է տվյալ դեպքում անհրաժեշտ եւ կալանքի երկարացման հիմքեր այլևս գոյություն չունեն։ Բայց մենք օրերի ընթացքում, հա, կարելի ասել ժամերի ընթացքում, որ քննիչ այս նոր միջնորդությունը պետք է մուտք անի դատարան, քննչական մարմինը գերարագությամբ Վճռաբեկ դատարանից ձեռք է բերում այս որոշումը, որպեսզի իրանք կարողանան նոր հիմք ստեղծեն ու մտնեն առաջի ատյանի դատարան, որ ամեն գնով Սամվել Կարապետյանին փորձեն ապօրինի պահեն կալանքի տակ։ Ես իհարկե ծանոթացել եմ Վճռաբեկ դատարանի այդ արտահայտած դիրքորոշումներին, եթե կարելի է դա այդպես ասել, ուրեմն այս որոշումը ըստ էության բաղկացած է 108 էջից, 108 էջից կար մոտ 99%-ը բացարձակապես copy paste-եր են, հա, բողոքներ, գործի դատավարական նախապատմություն, էս կոմենքում, մենակ 3-4 էջ է, որ կարելի է ասել Վճռաբեկ դատարանի իրավական դիրքորոշումներ են։ Իսկ այդ իրավական դիրքորոշումներն ըստ էության հանգում են հետևյալին, որ չէ, դե նման դեպքերում, քանի որ այդ արարքը ունի ավելի լատենտային հատկանիշ, նման դեպքերում հիմնավոր կասկածի շեմը պետք է ավելի նվազ գնահատել եւ պետք է հիմնավոր կասկածի առկայությունը փաստել։ Ես խորը մտավախություն ունեմ եւ տա Աստված, որ այդ մտավախությունը երբևէ չհաստատվի, որ այս որոշումը չի գրվել Վճռաբեկ դատարանում։ Վճռաբեկ դատարանի դատավորները այդ 14 հատորանոց գործի նյութերին, չգիտեմ այն ժամանակ քանի հատոր էր, 14 էր։ Հատոր գործի նյութերին չեն էլ ծանոթացել։ Վստահ եմ, այնտեղ մենք ունենք 5 դատավոր, իրանք ոնց են նայելու իրանց օգնականների աչքերին ու ամեն մի օգնականի մոտ, հիմա ես դատարանում դատավորի օգնական եղել եմ ու գիտեմ ծավալուն գործով դատական ակտ գրելը, այն էլ մի քանի դատավորների խմբի կազմում, ինչքան ծավալուն քննարկումներ իրանց մեջ պետքա տեղի ունեցած լինի։ Ես խիստ մտավախություն ունեմ, որ իրանք չեն գրել ու ոնց են նայելու իրանց օգնականների աչքերին, թե ի վերջո այդ օգնականները չեն մասնակցել այդ քննարկումներին, չեն կազմել դատական ակտերի նախագծեր, այս ակտը որտեղից ի հայտ եկավ, ոչ ոք իմ խորին համոզմամբ չի կարդացել։ Դա սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, իմ սուբյեկտիվ ենթադրությունն է, հիմնված այն փաստերի վրա, որ այսպիսի գերարագությամբ իրանք չէին կարա այդ ծավալուն գործը ուսումնասիրել, այդ ծավալուն գործը քննարկել ու վերլուծել եւ գալ նման անտրամաբանական, անհիմն հետևության։ Այս դատական ակտով, թեև իրենք կոչված են երաշխավորելու արդարադատության, դատական համակարգի հեղինակությունը, բայց այս դատական ակտով իրանք արդարադատության ու դատական համակարգի հեղինակությունը նսեմացնում ու տասնապատիկ ցածրացնում են։ Ստեղ իրանք շատ սխալ իրավական վերլուծությունների են հանգել ու էլի եմ ասում, եթե ՀԵՑ-ի աշխատողները կատարել են ձևականորեն, հա, պայմանական վերցրած որևիցե հանցանք ու դա կարելի է բերել, ասել, ուրեմն ՀԵՑ-ի հիմնադիրը պետ դրա կազմակերպողն է, այդ նույն տրամաբանությամբ պետական ապարատում ցանկացած չինովնիկի կատարած հանցագործության համար երկրի բարձրագույն ղեկավարին կարելի է նույն տրամաբանությամբ քրեական պատասխանատվության ենթարկել։ Ինչը թե ես եմ ասում, թե դատական ակտ կայացրած դատավորներն են ասում, զուրկ է ողջամիտ տրամաբանության, ողջամիտ բանականության սահմաններից։ Բայց ինչի է այսքան բանն արվում, էլի մենք նաև սրա ակունքներին պետք է գանք, ժողովուրդ ջան։ Վստահ եմ բոլորը նկատեցիք, որ փողերի լվացման այս հատկանիշները երբ որ դուրս եկան, թե ներպետական մակարդակներում, հա, ժողովրդի մեջ բոլորը դատապարտում են այդ դրսևորումը, որ ոնց կարելի է եկեղեցուն պաշտպանելու խոսք ասվի եւ դա համարվի հանցագործություն։ Դրա վերաբերյալ նաև միջազգային հանրությունից ենք բազմաթիվ բացասական արձագանքներ լսում, այսպես ասած, մեր իրավակիրառ մարմինը, ով այդ հոդվածը դրել է, խայտառակվում է դրա ձեռքը ու չի կարողանում որևէ ձև հիմնավորել, որ լավ, դա իր մեջ պարունակում է հանցագործության հատկանիշներ, այդ կոչի դրվագը։ Ավելին ասեմ, այդ կոչի դրվագով մենք ունենք փորձագիտական եզրակացություններ, ունենք պրոֆեսորների, մասնագիտական կարծիքներ, հա, լեզվաբանների, հոգեբանների, որ դա իր մեջ իշխանությունը զավթելու, չգիտեմ, իշխանությունը յուրացնելու որևէ էլեմենտ իր մեջ չի պարունակում։ Դա ուղղակի եկեղեցուն պաշտպանելու վերաբերյալ մարդու արտահայտած խոսք է։ Այսինքն ստացվում է, որ մեր քննչական մարմինները, նաև դատախազական մարմինները մտավախություն ունենալով, որ այդ դրվագով բնականաբար այս գործը չի կարող ապրել եւ չի կարող հեռանկար ունենալ, իսկ թե ներպետական մակարդակում, նաև միջազգային մակարդակում իրանք խայտառակվում են, որ նման ապօրինի հոդվածով են մարդուն մեղադրում, դրա համար այսպեսի շինծու մեղադրանքներ են փորձել առաջադրել իբրև թե փողերի լվացում, որ կարողանան իրանց այն նախկին խայտառակությունը ինչ որ ձևով քողարկել եւ մարդկանց սուտ ինֆորմացիա հրամցնել, թե Սամվել Կարապետյանը բացի կոչից նաև ախր փողերի լվացում է իրականացրել։ Ամփոփելով խոսքս կցանկանամ մի բան ասեմ։ Մեր երկրում վերջին ժամանակներս հաճախ ենք մենք լսում, որ ուղիղ եթերում հրավիրում ենք հրապարակային բանավեճի։ Հիմա նույնը ես եմ ասում։ Ուղիղ եթերում հրավիրում եմ հրապարակային բանավեճի Վճռաբեկ դատարանի այս դատական ակտը կայացրած բոլոր դատավորներին։ Թող գան եւ փորձեն հիմնավորել, որ կատարել են օրենքից, սահմանադրությունից եւ հենց այդ գործի հանգամանքներից բխող անաչառ եւ օբյեկտիվ դատական ակտ։ Հրավիրում եմ հրապարակային բանավեճի Սամվել Սարգսիչին առաջադրած մեղադրանքի վերաբերյալ։ Ով կուզի թող ներկանա, ով ավելի լավ կկարողանա դրան մեր հարցերին պատասխանել, թող ներկանա։ Ուղիղ եթերում մենք, կոնկրետ ես պատրաստակամ եմ ցանկացած հարցադրման պատասխանել եւ նրանց տալ հարցադրումներ ու վստահ եմ մեր բնակչությունը, մեր ժողովուրդը, թե ներքաղաքական, թե մեր երկրից դուրս ապրող մեր հայրենակիցները կտեսնեն, թե ինչ ակնհայտ ապօրինի մեղադրանք է առաջադրվել Սամվել Կարապետյանին։ Կուզի թող հսկող դատախազը գա այդ բանավեճին, կուզի թող քննիչը գա, կամ իրանց ղեկավարները գան, ընդհուպ մինչև, չգիտեմ, ամենաբարձր մակարդակով, ով լավ, ամենից լավն է տիրապետում այս գործին, կլինի մի հոգի, կլինի 10 հոգի, հրավիրում եմ հրապարակային բանավեճի։ Թող գան ուղիղ եթերում բանավիճենք ու կտեսնենք, որ ստեղ բացի ապօրինությունից ուրիշ ոչինչ գոյություն չունի։ Շնորհակալ եմ։ Ես ճիշտ հասկացա, նաև հրավիրում եք Նիկոլ Փաշինյանի Չէ, Նիկոլ Փաշինյանին չենք հրավիրում։ Նիկոլ Փաշինյանի նախկին օգնական Աննա Վարդապետյանին։ Այո, իհարկե, ով լավ տիրապետում է այս գործի հանգամանքներին, որ քննարկման ժամանակ չասեն, այ այդ մասը լավ չենք նայել, հետո կպատասխանենք կամ հետո գրավոր կանդրադառնանք այդ հարցին։ Լրացնեմ էլի, հետո հարցեր։ Լրացնենք, հետո հարցեր խնդրեմ։